Աշխարհի առաջնության մոտակա կայանալի 100-րդ եզրափակիչ Ուրուգվայ Ֆրանսիա հանդիպումն է, որը լինելու է իմ կարծիքով շատ հետաքրքիր եւ ավելի շատ տակտիկապես տակտիկական պայքարի ֆուտբոլ։ Ուրուգվայը մինչ այժմ ցուցադրել է պաշտպանությունում թիմային հիանալի պաշտպանություն եւ ագրեսիվ հարձակողական ֆուտբոլ, ունենալով երկու ագրեսիվ ֆուտբոլիստներ առջևի գծում՝ Կավանին ու Սուարեսը, որոնք հարձակման ամբողջ լայնքով կարողանում են ֆուտբոլ խաղալ, իջնել գնդակ ստանալ եւ միշտ միտված են դեպի դարպասը։ Ֆրանսիան մինչ այժմ խաղացել է շատ լավ ֆուտբոլ, այսինքն նա յուրաքանչյուր հակառակորդի դեմ խաղացել է այնքան, ինչքան որ պետք է եղել, եւ իմ կարծիքով նա Ուրուգվայի հետ հանդիպման ժամանակ ավելի լավ ֆուտբոլ կցուցադրի եւ իմ կարծիքով կհաղթի Ուրուգվային։ Իմ կարծիքով խաղը կվերջանա 2-1 հաշվով օգուտ Ֆրանսիայի, եւ գոլերի հեղինակ կդառնան Մբապեն եւ Գրիզմանը, իսկ Ուրուգվայից գոլի հեղինակ կդառնա Սուարեսը։